Հալելույա։ Գիտես, մի մարդ կար, որը որ իսկապես փրկության կարիք ուներ։ Նա չէր տեսնում եւ անընդհատ նստած մուրացկանություն էր անում, եւ ոչ մեկը նույնիսկ մի քանի գրոշ էլ թամամ չէին տալիս իրան։ Բայց մի օր լսեց, որ այդ փողոցով Հիսուսն է անցնում, եւ սկսեց աղաղակել։ Արդեն մարդիկ սկսեցին որոշ պահանջներ ներկայացնել, քաղաքավարության պահանջ ներկայացնել այդ խեղճ ու կրակ մուրացիկ կույրից, ուրիշ-ուրիշ բաներ սկսեցին պահանջել, ձայնդ կտրի, այսինչ, չգիտեմ, ես պատկերացնում եմ, ես հոտ էտ առ գնա ստեղից, եւ այլ, արա, այս Հիսուս է կանչում, այսի աղանդավոր է, կամ տաղանդավոր է, չգիտես ինչ, բայց այդ մարդուն ընդամենը մի բան էր պետք, տեսնել, ամեն, ինչ էլ որ մենք բացատրենք իրան, լսի, այս սենց արակ լավ կլնի, բայց պետք քաղաքավարի լինես եւ այլ, բայց իրան մի բան է պետք, ընդամենը տեսողություն, ամեն, եւ գիտես, այս երգը իսկապես իմ կյանքի երգերից մեկն է, այն պահը եղել, որ պարզապես աղաղակել եմ տիրոջը, այդ կույրի նման ասել եմ Հիսուս Դավթի որդի ողորմիր ինձ, ամեն, կարող ես, եթե դու այսօր ինչ-որ մի հատ աղաղակ ունես սրտիդ մեջ, աղաղակի, լավ պահնա, գիտես, ես ինձ մի պահա, որ իսկապես կարծես օդը արդեն լարված է, սենց մթնոլորտը մի տեսակ տոկի նման խփում է, դա նշանակում է Տերը էստեղ է, նրա հրեշտակները էստեղ են, լավ առիթն է քո աղաղակը լսին, ամեն, նայած թե ոնց ենք աղաղակում, քաղաքավարի ենք աղաղակում, թե մեր սրտի են ամենա այն ամենախորքերից ենք աղաղակում, ամեն, Այսօր կարծես հերթական դատարկ մոտ, օրերից մեկը չի, օդը լարված է, խորհրդավոր է, հեյ, ինչ է կատարվում, Հիսուսն է այստեղ, այն Հիսուսը, որ բժշկում է, ասում են աստողորդին է, սա շանս է, ինձ երկնքից եմ, ես այն բաց չեմ թողնի, ողորմիր ինձ, ողորմիր ինձ, ողորմիր ինձ, որդի Դավթի, մանկությունից մինչ օրը Շիններ տարաբանք, ամեն օր կյանքում գրել են զրկանք վիրավորան, բայց աչքերի սեր փողը մեղքի դել չեմ կարով ես հանդուր չեմ, կյանքն եմ ես ուզում տեսնել այս սեր փողից այն Ել տիրոջ ասես, ողորմիր ինձ Դավթի որդի, ողորմիր ինձ, ողորմիր ինձ, ողորմիր ինձ, որդի Դավթի, ողորմիր ինձ, ողորմիր ինձ,
Հալելույա։ Հալելույա։ Ես աղաղակեցի Տիրոջը եւ նա իմ աղաղակից ձայնը լսեց եւ խորունկ փոսերից հանեց Տերը ինձ եւ վեմի վրա կանգնեցրեց եւ այլևս չեմ սասանի, որովհետեւ իմ վեմս նա է, Հիսուսն է։ Հալելույա։ Ամեն։